Այս օրերին հայությունը ոգեկոչում է Սումգայիթի զոհերի հիշատակը։ 31 տարի է անցել Սումգայիթի և Բաքվի ջարդերից։ Ադրբեջանում կազմակերպված ջարդերը ոչ միայն հայության, այլև ընդհանրապես մարդկության դեմ կատարված ոչիր էին։ Թեման քննարկում ենք Սակո Արեյանի հետ։ Սակո, 31 տարի հետո այսօր և հայության շրջանում, և միջազգային հանրության կողմից այդ ոչրագործությունները ինչպես են գնահատվում։ Նայրի, եթե հայկական տեսանկյունեն նայինք, Սումգայիթի Բաքվի չարտերը եկան ցույց տալու մեզի հայերուս, որ հակահայկականության թեման այսօր ակտուալ է։ 31 տարիներ անցած են այդ դեպքեն, բայց Սփյուռքի մեջ նաև, ինչպես նաև Հայաստանի մեջ, այդ դեպքերը դարձան խորհրդանիշ, որովհետև ծևով պատմությունը կրկնվեցավ հայության համար։ Գարձեք չէր պավեր հայոց եղերնի արհավիրքը, այս դեպքերը եկան դարբեր ծևով թշպախտապար այդ արգա մոտեցումը, որ հակահայկական թրքական այս ծերակիրը կմնան նույնը։ Նաև այս բոլորը անշուշտ ազդեցին, որ հայ թուրք այս պատմական վիհը շարունակվի և ադելությունը հատկապես թրքական կողմեն դառնա արգա երևույթ։ Այս բոլորի մասին ավելի մանրամասն խոսելու համար ադրբեջանյան ջագադի զարգացումներու մասին ես դաղավար հրավիրած եմ Դարոն Հովանիսյանը։ Դարոն Հովանիսյանը փորձագետ է ադրբեջանյան հարցերու։ Բարի եկա ձեզ, բարև ձեզ։ Թոմաս Դիվալը իր հայտնի գիրքի մեջ կնշե, որ Սումգայիթը օրինավոր քաղաք մներ, խորհրդային օրինավոր քաղաք, այդպես կփնորոշի այդ քաղաքը։ Ինչն էր վարգածը, որ այսպիսի չարտեր գոյություն ունեցան, դեղի ունեցան, արդյոք սպասելի էր նման բան, որովհետև հայապնակ քաղաք էր, խաղաղությամբ ապրած քաղաք էր, չնայած անոր, որ խորհրդային ժամանակներուն դարբեր խլրտումներ եղած են, բայց այդ թիմակը, որ բադրվեցավ ադրբեջանյան և անզեն մարդոց ուղղակի չարտելու այդ երևույթը, ինչին կվերակրես։ Տեսեք, մի բանից կուզեմ սկսել։ Մարդը որպես անհատ այլ բան է, ամբոխի մեջ այլ մտածելակերպով է առաջնորդվում։ Թե Սումգայիթում 88 թվականի փետրվարին, թե Գանձակում Կիրովաբադում նոյեմբերին, թե Բաքվում 1990 թվականի հունվարին գրգռում էին նաև այդ բնակչությանը իրականացնել այդ բոլոր գործողությունները, այսինքն կազմակերպվում էին դրանք, ուղղորդվում էին, մարդկանց գրգռում էին և այդ մարդկանց մեջ զարթնում էր միգուցե իրենց արդեն վայրագ ինքնությունը, եթե այսպես ձևակերպենք, հա, այսինքն այստեղ այնպես չէ, որ պարզապես մարդիկ ապրում էին և մի օր որոշեցին իրար հետ կռվել, ինչպես նշում են ադրբեջանցիները, ինչպես ադրբեջանն է պնդում, փորձում է ներկայացնել, այո, սա հստակ կազմակերպված էր, հստակ ուղղորդվում էր նաև իրենց ոստիկանության կողմից, որոնք ոչ միայն չէին միջամտում, այլև օգնում էին, հստակ ուղղորդվում էր իրենց ՊԱԿ-ի, հայտ անվտանգ ԿԳԲ-ի, այսպես ասած աշխատողների կողմից, կամ փաստված կան, երբ որ տեսանյութերից մեկում երևում է, նրանք ռացիայով ուղղորդում են խմբերին, թե ուր գնան, ինչ անեն, մյուս կարևոր հանգամանքը, բոլորը գիտեին, ով որտեղ է ապրում։ Ես զրուցել եմ նաև ականատեսների հետ, գալիս էին շենքի մոտ, եթե նույնիսկ ցուցակը չեն տեսել, ասում էին, հայը բնակվում է, ենթադրենք 6-րդ և 10-րդ բնակարանում, այս հարկում, այս շենքում, բարձրացեք ու ջարդեք, որտեղից էին նրանք այդ տվյալները իմացել։ Ես զրուցել եմ Կիրովաբադի Գանձակի ջարդերի ականատեսի հետ, ով նշում է, որ դեպքերից մի քանի օր առաջ համանքատիրությունից այդ ժեկից իրենց մոտ էին եկել և ինչ-որ բաներ էին ցուցակագրում, այսինքն այդ ամեն ինչը հստակ կազմակերպված է եղել և հստակ ուղղորդվել է հակահայկական այդ ատելության քարոզը։ 90 թվականին տեսնում ենք, ինչպես է ցույցի ժամանակ հունվարի 13-ին իրենց կրոնական գործիչներից մեկը նշում, որ խաչապաշտներին պետք է վտարել այդ երկրից։ Այսինքն այստեղ հստակ ձեռագիր կա և այդ ձեռագիրը որդեգրել է նաև ԽՍՀՄ-ից անջատված արդեն Ադրբեջանի Հանրապետությունը, ու մինչ օրս շարունակում է դա։ Դա կազմակերպված գործողություն էր, պարզապես։ Դարոն, ուրիշ կերպ նայինք այս հարցերուն, արդյոք հայկական փաստողում կնկատես տուն, այսինքն ապրիլ դեղմը հանգիստ խաղաղ առանց մտածելու, որ շուրջը ամբողջ քայլեր են և հանգարձ այդ քայլերը, ինչպես քիչ առաջ նշեցի, գրնան իրենց թիմակը մեկ վարգյանի մեջ պատրել և մորթել քեզ։ Այսօր արդեն հուսով եմ, որ բոլորը հասկացել են, որ նման բան հնարավոր չէ։
նշել եմ միշտ Ադրբեջանում ասում են իբր պատրաստ են Լեռնային Ղարաբաղին, Արցախին ինչ որ ամենաբարձր ինքնավարության աստիճան տալ։ Մենք ասում ենք խորհրդային տարիներին իբր խաղաղ էին ապրում։ Նախիջևանը ով հայաթափեց, որը ուներ ամենաբարձր ինքնավարության աստիճանը, որ հնարավոր էր ունենալ։ Սիստեմատիկ, մեթոդական, այո, ծրագրված հայաթափեցին ամբողջ այդ խորհրդային տարիներին Նախիջևանը, ով այդ հանցագործությունները նաև ռազմական գործեց Արցախում, Ադրբեջանը, այսինքն այսօր արդեն փաստ է, որևիցե թեկուզ ամենաբարձր կարգավիճակով, թեկուզ մեկ հայը, որը պահպանում է հայի ինքնություն, չի կարող ապրել մի տարածքում, որը ղեկավարում են ադրբեջանցիները։ Հստակ է։ Գիտես, այս դեպքերը դագավին պատերազմի երանքով կշարունակվին այլ ճակատի վրա։ Խոսքը դեղեկատվական պատերազմի մասին է, որ Ադրբեջան ամենջիկ գներտն է, որպեսի աշխարհին ցույց տա, որ Խոջալուն և Սումգայիթը միշտ այսպես կփորձեն մեկնաբանել հարցերը և աշխարհին բացադրել ծևովը, խապել, որ հայերն ալ, եթե մենք Սումգայիթ ուրացենք, հայերն ալ Խոջալու ուրացեն։ Ինչպես պատահեցա, որ այդ օրագարկը իրենք կարողացան դուրս բերել, հրաբարակ հանել անշուշտ դրամական մեծ միջոցներով, այսօր ալ այդ մեկը կշարունակվի, ի՞նչ տեղեկություններ ունիս։ Ցավոք սրտի, այո, իրենք փողը օգտագործում են որպես միջոց նաև գնելու տարբեր երկրների պատգամավորների, ներկայացուցիչների, լրատվակայքերի, որպեսի տարածեն իրենց կարողությունը, եւ այստեղ կարծում եմ մենք շատ անելիք ունենք դրսի դաշտում ներկայացնելու մեր ոչ թե մեր տեսակետ, այլ օբյեկտիվ իրականությունը։ Մենք չենք փախնում ճշմարտությունից։ Ես նույնիսկ իմ ավագ գործընկերներից մեկն էլ, երբ որ խոզերուցում էինք, նշեց. «Թող գան եւ անկախ հետաքննություն իրականացնենք, հետազոտություն իրականացնենք, եթե չեն վախենում իրոք ճշմարտությունից»։ Ի տարբերություն Սումգայիթի, որտեղ փաստական տվյալները բավականին շատ են, Խոջալուի այդ իրադարձությունները, ավելի ճիշտ կլինի անվանել Աղդամի իրադարձությունները, որտեղ Խոջալուում մարդիկ չեն հայտնաբերվել այդ մարմինները, հայտնաբերվել են ադրբեջանական դիրքերից 7-800 մետր հեռավորության վրա, սա իրենց լրագրողներ նշում, որը նկարահանել էր Չինգիզ Մուստաֆաևը։ Այդ միակ փաստն է, չէ՞, որ ունին ինչ որ դեսանյութեր, ունին բաներ, ունին այդ միակ փաստն է, բայց այդ դա որևիցե կերպ ցույց չի տալիս, որ հայերը որևէ կապ ունեցել են այդ ամեն ինչի հետ։ Ինձ կթվի, որ իրենք սպանած են իրար այդպիսի ինչ որ սցենարներում, ասենք ասել, ես սցենարներ առաջ չեմ քաշի, ես կասեմ մի բան, այդ իրադարձության ճշմարտությունն իմանալու համար պետք է անկախ հետազոտություն, բայց իրենք կեղծ փաստերի հիման վրա առաջ են տանում իրենցը։ Վերջին հարցս գծավին, որ մեր ժամանակը շուտ սպարվեցավ, գխոսվի, որ հայությունը կարևոր գալվածներ ունի Բաքուի մեջ։ Այս մասին ես լսած եմ Վարդգես Եղիայանեն փաստաբան։ Արդյոք այդ առումով ինչ որ թադական process գրնալալ, որ այդպիսի հանգամանքը մենք օգտագործենք եւ վերադիրանանք հայկական գալվածներուն, շնորհիվ թադական ինչ որ process-ներու կամ նաեւ օգտագործելով Ամերիկա ապրող Բաքվեցի հայ քաղաքտաներու օրագարկը։ Անշուշտ ես վստահ եմ, որ հնարավոր է եւ պետք է այդ ուղղությամբ աշխատել, ու նաեւ Հայաստանի Հանրապետությունը պետք է այդ գործին իր աջակցությունը ցուցաբերի, կազմակերպեն, որպեսզի տեղ անհատական կոլեկտիվ դատական հայցեր ներկայացնեն գաղթականները Ադրբեջանի դեմ, պահանջելով իրենց գույքի դիմաց փոխհատուցումը, իրենց բարոյական փոխհատուցումը, այդ ամեն ինչը պետք է պահանջել հստակ դատական հայցերով, պետք է ներկայացնել, որովհետև բոլոր ապացույցները կան։ Մարդիկ ունեն թղթերը, որ ունեցել են բնակարան, այդ բնակարանը եկել են, վառել են, իրենց որևիցե կոպեկ չի տրամադրվել եւ իրենք ստիպված են եղել առանց ունեցվածքի գաղթել, թողել ամեն ինչը եւ թողել ամեն ինչը եւ հեռանալ, եւ պետք է հստակ դատական հայցերով ներկայացվեն Ադրբեջանի դեմ։ Շնորհակալություն պիտի հայտնեմ Դարոն, այն հույսով, որ նաև դեղեկատվական պատերազմի մեջ մենք կարևոր աշխատանք ունենանք ընելիք և փաստենք աշխարհին, որ այնպես չէ, ինչպես իրենք կփորձեն ներկայացնել, որ մենք ենք Թահիճը, մենք զոհն ենք Սումգայիթի, Բաքվի և բոլոր հայկական դեղապնակ շրջաններու մեջ, Ադրբեջանի մեջ։ Շնորհակալություն պիտի հայտնեմ։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն Սաքո, շնորհակալություն Դարոն։